Ես տեսա, որ դահլիճում մի քանի հոգի շատ զարմացան եւ ծիծաղեցին, երբ Յասեմինը խոստացա, որ ես լավատեսական բաներ եմ ասելու։ Ինչպես? Առաջինը ես զարմացա, այո, քանի որ եթե լսել եք իմ վերջի գնահատականները իրավիճակի, այնտեղ լավատեսական շատ քիչ բան կար, համենայնդեպս ես կփորձեմ այսօր մի քիչ շեղվել իմ սովորական բարապաշարից և ուղերձներից և անդրադառնամ այն թեմային, որը ծրագրում նշված է, որն է Հայաստանում եվրամետության ռեսուրսը, արդյոք այդպիսի ռեսուրս գոյություն ունի։ Ինձ թվում է դա շատ արդիական հարց է այսօր, քանի որ երբ բազմաթիվ քննադատություններ են հնչում, թե ինչպես վարվեց մեր ղեկավարությունը այս իրավիճակում, նկատի ունենալով սեպտեմբերի 3-ի շատերի համար անսպասելի հայտարությունը, այդ քննադատությունը պաստորեն մեր քարոշչական դաշտը, քանի որ ներկայացնում եմ նաև ինչ-որ տեղ լրագրողական հանրություն, կարող եմ ասել մեր լրատվամիջոցները, հակադրում են շատ երկու կարևոր փաստարկ. Առաջինը, որ հայկական հասարակությունը իր մեծամասնությամբ ռուսամետ է և որևէ այլ ուղի առաջարկելը մեր հասարակությանը սխալ կլիներ, և երկրորդը, որ մեր քաղաքական ուժերի, առաջատար քաղաքական ուժերի մեջ կա կոնսենսուս, որ Հայաստանի համար հենց մաքսային միությունը առավել ընդունելի ճանապարհ է, և այդ հակադրումը, այդ փաստարկը փաստորեն լեգիտիմացնում է այսօր Հայաստանի իշխանությունների որոշումը միանալ մաքսային միությանը և խափանել ասոցիացիան համաձայնագրի նախաստորագրման պրոցեսը։ Դա ինձ թվում է նույնպես արդեն քարոշչական հնարք է դարձել նույնիսկ այն լրատվամիջոցների կողմից, որոնք ընկալվում են հասարակության կողմից որպես եվրոպամետ, շատ հետաքրքիր է։ Հիմա և հենց այդ պատճառով, որպեսզի հանրությունը ի վերջո հասկանա ինչ է կատարվել և ինչ է իրեն սպասում, անհրաժեշտ է ինվենտարիզացիայի ենթարկել մեր ռուսամետության ինստիտուտը և եվրամետության և ռուսամետության ռեսուրսները։ Հիմա ես կուզենայի շատ սխեմատիկ ներկայացնել, քանի որ ժամանակը քիչ է, ինչ սրատաների է բաժանված մեր հայկական հասարակությունը և մեր երկիրը, և այս սրատաներից որ մեկը ինչպիսի վերաբերմունք ունի և ինչով է պայմանավորված այդ վերաբերմունքը Ռուսաստանի առաջարկած նախաձեռնությանը և արևելյան գործընկերության նախաձեռնությանը։ Ուրեմն առաջինը պարզ է, դա հանրությունն է, մեր քաղաքացիներն են, որոնց այսօրվա եվրամետության ռեսուրսը շատ քիչ է, իսկ ռուսամետության ռեսուրսը բավականին ծանրակշիր է, բայց ինչի վրա է այն հենվում, այդ վերլուծությունը մենք չենք անում, ինչի վրա է այսօր հենվում մեր հասարակության, մեր հանրության, մեր քաղաքացիների ռուսամետությունը։ Ես առանձնացրեցի 5 հիմնական գործոն, որոնցից բաղկացած է այդ ռուսամետությունը, և այդ 5-ից ընդամենը մեկը իմ կարծիքով ունի որոշակի պրագմատիկ, պրակտիկ հիմքեր, մնացած 4-ը կամ կարծրատիպեր են, հնացած կարծրատիպեր կամ միֆեր, մա շատ կարճ քննարկեմ, միակը, որ պրակտիկ նշանակություն ունի, դա նաև, որ Հայաստանի քաղաքացին իր խնդիրների լուծման ճանապարհը կապում է Ռուսաստանի հետ, երկու հիմնական պատճառով։ Առաջինը, եթե անելանելի է քո վիճակը, դու այլևս չես կարող գոյատևել դու և քո ընտանիքը Հայաստանում, դու մեկնում ես Հայաստանից և ամենահեշտ ճանապարհը դա Ռուսաստան մեկնելն է։ Ուրեմն Ռուսաստան անունը արդեն ինչ-որ փրկության և հարց լուծելու հումանիշ է դառնում։ Երկրորդ տարբերակը դա, եթե ինքդ չես մեկնում, ապա ապավինում ես այն քո բարեկամների, ընկերների վրա, որոնք Ռուսաստանում են և կարող են քեզ ֆինանսապես, նյութապես օգնել։ Սա ճշմարտություն է և դրան հակադրել որևէ բան շատ դժվար է, բայց փորձենք նայել մնացած բաղադրիչները ռուսամետության։ Դա դաստիարակությունն է և այդպես իներցիան, որ Ռուսաստանն է մեր միակ փրկիչը, մեր միակ ընկերը, մեր միակ դաշնակիցը, մեր միակ հուսալի գործընկերը։
Ինձ թվում է այդ վերջին ժամանակների, վերջին ամիսների զարգացումները ցույց տվեցին եւ նույնիսկ արդեն մեր հասարակության ապացուցեն, որ դա այդպես չէ։ Այսինքն դա մնում է զուտ որպես խորհրդանիշ այդ գաղափարը Ռուսաստանի վերաբերյալ որպես ամենահուսալի գործընկերոջ, քանի որ այն քայլերը, որ մենք տեսել ենք, ես չեմ թվարկելու, բոլորը շատ լավ գիտեք, ցույց տվեցին, որ հուսալիության մասին խոսելը անիմաստ է։ Այն դեպքում, որ նույն եվրամիության նկատմամբ կարող ենք շատ պրոբլեմներ, խնդիրներ տեսնել, որոնք մեզ դուր չեն գալիս, բայց գոնե հուսալիության պակասի առումով մենք որևէ պրետենզիաներ չենք կարող ներկայացնել։ Երկրորդը դա սովետական կարոտախտն է և հույսն է, որ այս մաքսային միությունը, եվրասիական միությունը մեզ կվերադարձնի սովետական ժամանակներ։ Եվ լավ բաներ կարող ենք այնտեղից հիշել, և վատ բաներ կարող ենք հիշել, բայց այն մարդիկ, որոնք լուրջ սոցիալական խնդիրների առաջ են կանգնած, կարող են ասել, որ գոնե մինիմալ գոյության հնարավորությունը սովետական միությունը տալիս էր։ Եվ հիմա մենք նորից շանս ենք ստանում հայտնվել այդ նույն կարգավիճակում։ Սա բացարձակ բլեֆ է, այդպիսի բան չկա, և բոլորս դա հասկանում ենք, որ ոչ Եվրասիական միությունը, ոչ Մաքսային միությունը, դա սովետական միության վերարտադրումը չէ։ Տարբերությունը այս երկու համակարգերի պարզ է։ Եթե սովետական միության տարիներին ինչ-ինչ մեխանիզմներով Հայաստանը ավելի լուրջ հոգատարության ներքո էր գտնվում կենտրոնի, քան Ռուսաստանի բազմաթիվ ռեգիոններ, այս նոր համակարգում Հայաստանը երբեք չի կարող հոգատարությանը հավակնել, այն ընդհանրեն ռեսուրս է լինելու Ռուսաստանի հզորացման և Ռուսաստանի հարստացման, և մարդկանցով, և նյութական ռեսուրսներով։ Հաջորդը դա ընտանիքի և ավանդական արժեքների հայկական վտանգն է, որ իր մեջ պարունակում էր, կարծես թե, Եվրամիության հետ հարաբերությունների խորացումը, և Ռուսաստանը դա շատ լավ օգտագործեց։ Դուք գիտեք, որ եթե մենք վերցնենք լրատվամիջոցներով իրականացվող խարհրուստության, ապա դրա բովանդակության մեծ մասը, գոնե կեսից ավելին, ռուսական ծագում ուներ, հա, քննադատել Արևմուտքին, քննադատել Եվրամիությանը ընտանեկան և ավանդական արժեքների վերացման առումով։ Բայց դա նույնպես միֆ է, քանի որ Եվրամիությունը, մենք շատ լավ գիտենք, լավագույն առայժմ աշխարհում գոյություն ունեցող տարածաշրջանն է, որտեղ ավանդական արժեքները պահպանվում են։ Այն ավանդական արժեքները, որ դու ունես, որոնք դու կարևորում ես, դու ունես լավագույն հնարավորությունները այդ արժեքները պահպանել։ Այդպիսի համակարգ չկա աշխարհի որևէ այլ տարածաշրջանում։ Եվ ի վերջո, և ամենակարևորը, դա պաշտպանությունն է արտաքին վտանգներից, առաջին հերթին որոշ հարևաններից։ Դա էլ ըստիս, եթե ոչ միֆ է, ապա մի անգամ այն սխալ հաշվարկ, որտեվ եթե մենք այսօր փորձենք համամասնություն կազմել, մի կողմից դնելով այն լրացուցիչ պաշտպանական ռեսուրսները, որ մենք կարող ենք ստանալ Մաքսային միությանը միանալով, իսկ մյուս կողմից դնենք այն նոր վտանգները և հարևանների հետ հարաբերությունների վատթարացումը, բոլոր չորս իմիջայլուց, որը բերում է այս քաղաքական որոշումը մեր իշխանությունների։ Վրաստանից մենք կտրվում ենք, քանի որ ինչ որտեղ հազիվ 3-4 տարի վերջի հայտնվել ենք նույն թիմում, նույն կարգավիճակում, Արևմուտքի հետ հարաբերությունների առումով, Իրանի համար մենք դժվարություններ ենք ստեղծում մեր շուկա մտնելու համար և տնտեսական հարաբերությունները խորացնելու համար, իսկ մյուս երկու հարևաններին լուրջ զենք ենք տալիս, իդեմս Հայաստանի որպես պետության վստահություն կորցնելու առումով միջազգային ասպարեզում, որում և այդ հնարավորությունը բնականաբար մեր երկու հարևաններ շատ լավ օգտագործելու են, եթե արդեն չեն սկսել օգտագործել։ Փաստորեն, այն լրացուցիչ վտանգները և անպաշտպանվածության
անպաշտպանության համակարգը, որ մենք ձևավորել ենք այդ որոշումով, որևէ կերպ չի կարող փոխհատուցվել այն լրացուցիչ ինստրումենտը, շատ փոքր պաշտպանական ռեսուրսով, որ մեզ կարող է առաջարկել Ռուսաստանը, չեմ խոսում Մաքսային միության հետ, որտեղ այնտեղ ընդհանրապես Հայաստանի անվտանգության մասին ոչ մեկ չի մտածում, եթե հակառակը չեմ մտածում, ես նկատի ունեմ Ղազախստանի, Ադրբեջանի սերբ կապերը եւ այլն։ Հաջորդ կարևոր ստրատան, որը ազդեց այս որոշման վրա ոչ միայն պասիվ, այլ ակտիվ, դա Հայաստանի խոշոր բիզնեսն է։ Մենք շատ լավ գիտենք, ինչպիսի կանոններով, ինչպիսի ավանդույթներով է այսօր գործում հայկական խոշոր բիզնեսը, և պարզ է, որ այդ իրավիճակից դուրս գալը և մտնել մի դաշտ, որտեղ կան որոշակի խաղի կանոններ, մեր խոշոր բիզնեսին բոլորովին պետք չէր, և մեր խոշոր բիզնեսը քողարկված մեխանիզմերով, երբ որ գիտակցեց իրեն ինչ է սպառնում, քողարկված գործողություններով կարողացավ բերել նրան, և տարբեր լծակներ օգտագործելով կարողացավ բերել նրան, որ մենք ունեցանք սեպտեմբերի 3-ը։ Հիմա քաղաքական կուսակցությունը, այստեղ մի քիչ մանրամասնեմ, շատ հետաքրքիր իրավիճակ է։ Ուրեմն, մենք զգալով վտանգները, մենք ասելով, ես նկատի ունեմ Հակասական Հասարակության ֆորումի, Հայաստանի ազգային պլատֆորմը, հուլիս ամսին արեցինք հայտարարություն, որտեղ ներկայացրեցինք մեր մտահոգությունները արևելյան գործընկերության հետ կապված զարգացումներով, և արդեն զգալով, որ ինչ-որ վատ բանի գոտ է գալիս, և որպիսի փորձենք հասկանալ, ինչ դերակատարություն այս բավականին տագնապալի իրավիճակում ունեն Հայաստանի քաղաքական կուսակցությունները, հրավիրեցինք մեր նիստին բոլոր խորհրդանական կուսակցություններին, խնդրելով ներկայացնել իրենց դիրքորոշումները։ Հիմա ես մեկ-մեկ ներկայացնեմ կուսակցությունները, մեզ ինչ են ասել մինչև ժողովը և ժողովի ընթացքում։ Հանրապետական կուսակցություն, իհարկե կգանք, իհարկե կգանք, և համաձայն ենք ձեզ հետ, որ իսկական ժամանակն է հստակ ներկայացնել մեր դիրքորոշումը, քանի որ դա հուլիսի առաջին կեսն էր, փորձենք ենթադրենք, ինչ պիտի ասեր այն ժամանակ հանրապետական կուսակցությունը, եթե գար։ Դա այն ժամանակ է, ես նույնիսկ բանակցությունները չէին ավարտվել, հա, բանակցությունները հուլիսի 24-ին են ավարտել։ Միանշանակ, եթե գային, պիտի ասեինք, մենք ասոցիացիան համաձայնագիր ստորագրող ենք, ուրիշ բան չէին կարող ասել, չեկան։ Ուրեմն մենք դրանից հասկացանք, որ մեր մտահոգությունները լուրջ հիմքեր ունեն։ Հաջորդը, սկսեմ կոալիցիայի կուսակցություններին, օյեկտ էր։ Եկավ և ասեց, միանշանակ դա մեր ծրագրային դրույթն է, մենք պիտի ստորագրենք, մեր ղեկավարն էլ ընդհանրապես հիմնական դեմքն է այս ամբողջ գործընթացում։ Հիմա համատեք, հիմա ինչ են ասում, հա, հետարքիրը։ Հայազգային կոնգրես, մենք կողմնակից ենք, միակ պրոբլեմը ասոցիացիան համաձայնը գրի տեքստը հրապարակված չի, եթե հրապարակվի և մենք տեսնենք այնտեղ վտանգ չկա, մենք կողմ ենք։ Մոտավորապես նույնը դաշնակցական կուսակցությունը, այն փոքր սպեցիֆիկայով, որ շեշտը դնում էին ազգային հարցերի վրա, հա, բայց էլի ասոցիացիան համաձայնը, եթե տեսնենք վտանգ չկա, միանշանակ գնում ենք այնտեղ։ Եվ վերջապես ժառանգությունը, կոնկրետ այդ ժողովի ինչ եկավ, բայց մինչ այդ ներկայացիչը ասել էր, որ դա մեր ծրագրային մասն է, և իհարկե, բայց մինչև այսօր մենք հստակ չենք լսել այդ կուսակցության լիդերից իր դիրքորոշումը։ Ինքը փորձում է քննադատելով Մաքսային միության միանալը, միևնույն ժամանակ ասել, մեզ ոչ Եվրոպան է պետք, ոչ ԱՄՆ-ն է պետք, այսինքն այնպիսի դիրքորոշում, որը մենք տեսել ենք նաև մինչև սեպտեմբերի 3-ը, բայց միևնույն ժամանակ կուսակցության այլ ներկայացուցիչները ոնց որ թե միանշանակ ասոցիացիան համաձայնագրի կողմնակից էին, նույն մենք հասկանում ենք, որ այդ կուսակցությունում անհատական և կուսակցական դիրքորոշումները շատ դեպքում չեն համընկնում իրար։ Փաստորեն տեսեք, մինչև սեպտեմբերի 3-ը մենք ունեինք այդ նույն քաղաքական դաշտը մի ձևի դիրքորոշված, այսօր մենք ունեինք մեկ այլ ձևի դիրքորոշված քաղաքական դաշտ։ Դա նշանակում է, որ ցավոք Հայաստանի քաղաքական դաշտը երկրի զարգացման շրջադարձային փուլերում չի կողմնորոշվում ելնելով քաղաքական
շահերից, ազգային շահերից, նրանք ելնում են կոնյունկտուրային իրավիճակից։ Իսկ կոնյունկտուրային իրավիճակը Հայաստանում ձևավորվում է օլիգարխական համակարգի միջոցով։ Դուք հիմա ասում եք, որ ուրիշ տարբերակ չունենք։ Ստորագրել միանալ Մաքսային միությանը։ Ну, лав. Лав, ես չեմ վիճում, չեմ ուզենա, որ վիճեմ։ Հիմա պաստորին ստացվում է, որ կայուն ռեսուրս Եվրոպամետության, որպես Հայաստանում շատ փոքր մի շերտ հասարակության ունենք, որը փոքրամասնություն է միանշանակ այս պահին։ Եվ այն կազմում են ակտիվ երիտասարդները, այն կազմում են քաղաքացիական հասարակության որոշ կառույցները և գիտակից կիրթ քաղաքացիները։ Ինչպես ոչ, ես նկատի ունեմ, որ այդ շերտից կան մարդիկ, որոնք Եվրոպամետ են, հա, ուրիշ շերտերում այդքան չենք տեսնում հստակ Եվրոպամետ ռեսուրս մեզ մոտ։ Չնայած ձեր ռեակցիային հետևելով պիտի պատասխանեմ, որ ես չեմ պատկերացնում իրազեկ, գիտակից և երկրի մասին, ապագայի մասին մտածող մարդ Հայաստանում, որը չի գիտակցում, որ մեծ սխալ է արվել սեպտեմբերի 3-ին։ Ես չեմ պատկերացնում և չեմ էլ հանդիպել, ճիշտ ասած, այդպիսի մարդ, որ անձնական զրույցում, ոչ թե այդպես հանրային քննարկում բերում, երբ տարբեր հանգամանքներ կարող են ազդել դիր խորոշման վրա, արտահայտվում է։ Հիմա ինչ կարող է անել այդ փոքր շերտը հասարակության, որը հստակ դիրքորոշված է այս իրավիճակում։ Ես թվում է արդեն ակնհայտ է, որ քաղաքական դաշտում բացվել է շատ հրապուրիչ նիշա։ Եվ այն քաղաքական գործիչները, այն մարդիկ, որոնք հակված են զբաղվել քաղաքականությամբ և պատրաստ են լինել մեծ փոքրամասնություն երկար ժամանակ և շանս չունենալ իշխանության գալու, կարող են իրենց համար գործնության ոլորտ գտնել։ Դա Եվրոպամետ քաղաքական ուժի ձևավորման հստակ հնարավորություն է բացվում այսօր Հայաստանում, որը կունենա որոշակի և շատ կարևոր դերակատարություն մեր քաղաքական դաշտում։ Չգիտեմ, կստացվի թե չէ, բայց ոնց որ միտումները տեսնում եմ, որ դա կարող է ստացել, և մի քանի փոքր կուսակցություններ, ոնց որ հակված են այդ դաշտում գործել և ինչ-որ համերաշխության բանաձև գտնել։ Հաջորդը շատ կարևոր է հասարակության համար վերլուծել և հասկանալ, ինչ ենք մենք կորցրել։ Դրա համար շատ անհրաժեշտ է, որպեսզի ասոցիացման համաձայնագրի տեքստը տպվի, ինչքան հասկանում եմ, այդ ուղղությամբ որոշ աշխատանք արվում է, և այն վերլուծության, այն ուսումնասիրության արդյունքում հստակ կերևա, մենք ինչ ենք կորցրել, իսկ կորցրել ենք շատ բաներ։ Վերլուծությունը դա կապացուցի և իրականացնելով հանրային իրազեկում կարելի է այդ գաղափարը մարդկանց շրջանում տարածել, որտեղ եթե մինչև չես հասկանում քո նախորդ սխալները, դու չես կարող հաջորդ փուլերին օգտվել այն շանսից, որը քեզ ճակատագիրը ներկայացնում է։ Իսկ դա այդ ճակատագրի առաջարկած շանսներ կարող էր և չլիներ։ Մենք ստացանք և չօգտագործեցինք։ Հնարավորինս պաշտպանել այն կղզյակները ազատության և ժողովրդավարության, որ Հայաստանում կան։ Պարզ է, որ հիմա այդ կղզյակների վրա լուրջ հարձակում է սկսվելու։ Պարզ է, ինչ մոդել երկրի հասարակական կյանքի ունեցող պետությունների հետ ենք մենք մտնում դաշտ համագործակցության, և պարզ է, որ այնտեղից եկող ազդակները, միտումները որև է կերպ մեր ժողովրդավարությանը մարդու իրավունքներին չեն աջակցի։ Ուրեմն լուրջ պաշտպանական պատրաստականություն պետք է լինի մեր հասարակության մոտ և առաջին հերթին այն շերտերի մոտ, որոնք Եվրամետության ռեսուրս են իրենց պատկերացնում։ Հաջորդը շատ կարևոր հանգամանք է, դա վերականգնել
վստահությունը Եվրամիության մեջ գործընկերների հետ շատ բարդ հարց է լինելու, քանի որ վստահություն ձեր բերելու եւ վերականգնելու համար պետք է քո առածների վրա ուշադրություն դարձնես։ Եթե դուրս դու լավ բան ես անում, դա դեռ չի նշանակում, որ ուշադրություն կդարձնեն։ Դու պիտի այդ ուշադրությունը կարողանաս հրավիրես եւ այնպիսի փոքր եւ ռեսուրսներով եւ չափերով եւ բնակությամբ երկրի համար, ինչպեսին Հայաստանն է, որի հետ տնտեսական կամ որևէ այլ հարաբերությունները մի մեծ բան չեն որևէ մեկի համար, այդ ուշադրություն գրավելը նույնիսկ լավ գործընթացների նկատմամբ շատ դժվար կլինի։ Բայց ամեն դեպքում պետք է, եւ եթե այդ վստահությունը չի ձեռք բերում կամ չի ցանկանում, նպատակ չի դնում ձեռք բերել մեր իշխանությունները, դա պետք է անեն նրանք, ում համար այդ վստահությունը արժեք ունի։ Եվ իրոք հասարակության ակտիվացումը այդ ուղությամբ քաղաքական դաշտի համապատասխան սեկտորի գործնեությունը այդ նկատմամբ շատ կարևոր կլինի։ Ես միշտ համաձայն եմ իհարկե, որ վստահություն լավ է տարբեր պետությունների եւ միջազգային կառույցների հետ, բայց չի համաձայնում, որ վստահության վերականգնումը Ռուսաստանի եւ Եվրամիության հետ նույն դաշտում պետք է դիտարկել, քանի որ Ռուսաստանի համար վստահելու նա է, ով հնազանդ է միայն։ Եվ այստեղ տեխնոլոգիաները վստահություն վերականգնելու համար Ռուսաստանի եւ Եվրամիության դեպքում լրիվ տարբեր են եւ ճանապարհները նույնպես տարբեր։ Եվ վերջում ընդհանրապես մեկ կոնկրետ հայտարարության մեկնաբանությունը ուզում եմ տամ, որ Վիլնյուսի սամիտը դա վերջին կանգառն է, վերջին կանգառն է արևելյան գործընկերության, միգուցե այն վերջին կանգառն է այն տեսքով, ինչ մենք ունենք այսօր, այսինքն արևելյան գործընկերության 6 երկրները իհարկե իրենց նկատմամբ աշխատանքի ձևերը, նույնիսկ կատեգորիաների բաժանումը անխուսափելի է, քանի որ լինելու են 3 երկիր, հուսով եմ 3 երկիր, եւ արդեն մի առիթով ասել եմ, որ չնայած ֆուտբոլային երկրպակու եմ եւ հատկապես Բարսելոնայի երկրպակու եմ, բայց հիմա ես ավելի շատ երկրպակու եմ Ուկրաինայի, որպեսի հաղթահարի բոլոր դժվարությունները եւ ստորագրի ասոցիացիան համաձայնագիրը, կամ ցանկանում եմ, որ Բարսելոնան բոլոր տիտղոսները շահի այս սեզոնում, հա։ Հուսով եմ 3 երկրները ասոցիացիան համաձայնագիր ստորագրելուց հետո կընկնեն մի կատեգորիայի մեջ, իրանց նկատմամբ մի գործիքա կազմ կօգտագործվի Եվրամիության կողմից։ Մյուս երկիր Ադրբեջանն է, որը միշտ սպեցիֆիկ իրավիճակում է եւ միշտ բաց է թողնում իր բոլոր շանսերը, բոլոր ուղդյուններով զարգանալու եւ հարաբերություններ հաստատելու, այսինքն այսօր Հայաստանը Ադրբեջանից հետ է միանշանակ։ Դու գիտեք, որ մենք Եվրոինտեգրացիան ինդեքս էինք նաեւ հետազոտություն էինք անում, եւ միշտ Հայաստանը բոլոր 3 տարիներին Ադրբեջանից շատ ավելի բարձր էր, վերջում նույնիսկ քիչ էր մնում Ուկրաինային հասնել, բայց այսօր միայն սեպտեմբերի 3-ով Հայաստանը միանշանակ Ադրբեջանից ցածր է գնում, քանի որ Ադրբեջանը բոլոր հնարավորությունները պահպանել է, Հայաստանը բոլոր հնարավորություններից համարյա իրեն զրկել է։ Չնայած մենք ակնկալում ենք, որ որոշապի բանաձև Հայաստանին կառաջարկվի իհարկե համագործակցության, բայց այդ բանաձևը այլևս մեծ հեռանկարներ չի ունենա, այն օգտագործի մաքսիմում այս պահի հնարավորությունները։ Եվ մենք հայտնվում ենք մոտավորապես նույն կատեգորիայում, ինչ Բելարուսը։ Պարզ է, Եվրամիությունը արևելյան գործընկերության շրջանակներում կշարունակի որոշակի համագործակցություն այդ երկրների հետ, բայց այդ համագործակցության կարգավիճակը կլինի շատ ավելի ցածր եւ հեռանկարները շատ ավելի մշուշոտ, քան մենք ունենք ընդամենը մի քանի շաբաթ առաջ։